Հայկո այդ 91 թվականից ընկերություն ենք առ, այսինքն 30 տարի արդեն շարունակ։ Հետո այդ ընկերությունը արդեն վերածվեց նաև ստեղծագործական մեր համատեղ աշխատանքին։ Այդեն շատ մտիկ ենք էլ, շատ։ Այդ արդյունքը նաև, որ Թոթենով ռադիզից հետո մեր նախագծից անցել է 23 տարի և մենք միասին նոր բան չենք արել և նոր հիշում ենք Ալթունյանին, որ մեկ ամիս առաջ ոնց որ միասին համագործակցեցինք, ծնունդը Հայկոյին նշեցինք, այս մինչև հիվանդանոց ընկնելը ոնց որ այս մեր ընկերությունը ոնց որ սենց նոր շունչ առավ էլ։ Ինչպիսին էր նա, որ գույները ձեզ երկարվեստում։ Ինքը շատ, դե այդ բոլորը գիտեն, դրա համար Հայկոյին էլի նոր խոսում ենք արվեստագետների հետ, որ մեզ ոնց է, մի մաս սիրում է, մի մաս չի սիրում, մաս անտարբեր է, Հայկոն են միակ մարդկանցից է, հատուկ ենք, որ բոլորը սիրում են։ Ինչու, որտև տաղանդից բացինք շատ համեստ, պարկեշտ, բարի անձնավորություն է, շատ, այդքան գործ անել է, այդքան ֆիլմերում, ֆիլմերի համար երաժշտություն գրել է, Լիվինե Մակարյան, որ մեկ ասում, շատ-շատ գործ է, ու համեստ, մի հատ բան չէր ասի, եթե մարդը ասում էին ինտերվյուների բան ժամանակ, բան էր, ամանչում էր, տենց մարդ։ Չունել պատկերներ, չունել ինչ-որ գծեր, որոնք նյաթայնացնում էին։ Չէ, մենք սաղերս ունենք, բայց ինքը չուներ, ինքս չուներ, լավն էր Հայկ։ Ես միշտ ասել եմ, որ արվեստագետին առաջներ, որտեղ հեռուստացույցից կամ ան երևում է ով մարդ, ինչ մարդ է, ինչ տեսակ է, դա չես խաբել, իսկ Հայկո նորից ասում, բացի դրանից լավ մարդ է, դրա համար այդտենց սեր է համակրում էլ, նա քիչքան մարդ է եկել, որ իրան չեն ճանաչում, շատ-շատ, ու ինձ էլ վերջերներ հիվանդանոցում, Խաբչունի, Ծաղիկ վաճառողը, սալոնում, բոլորը մոտենում էին, վայ ոնց է, այդտենց անհանգստանում է, որտև շատ են սիրում։ Հենց դեպք չեմ կարող հիշել, բայց լավ պա էր միայն, էլի լավ, շատ։ Հայկոն հիմա չկա, բայց մենք հիմա էլի հումորով ենք հիշում, որտև համագործակցությունները ինչ էլ շփվում է, ինքը նաև հումորով շատ մարդ էր, լավ մարդ գործեցինք, երեխեք, շատ լավ, շատ։ Վերջինը ծնունդն էր, մենք ծնունդի ժամանակ իրա ագեն խոսեցինք, շփվեցինք, մի խոսքով տենց էլի, երեխիկ։ Քաղաքի որ գույնը պակասեցես ձեզ։ Լավ գույն, վառ գույն, որտև Հայկոն վառ անձնավորություն էր, հաստատ։ Սկական Երևանցի էր։ Հա, բա ինչ էր, որ Երևանի երգերը լսում ենք, էլի հիշեցինք, ուզվեցինք, հա շատ Երևանցի էր, մենք մի պահ Ամերիկայում ապրել ենք, ինքը ավելի շուտ եկավ, ասես գրիշ չեմ դիմանում, այդ ենց սիրում էր, էլ շատ, շատ։